հանրահավաք ենք հրավիրել եւ Վարչապետ Նիկոլ Փաշինյանի Հանրապետության հրապարակում մարտի 1-ին անցկացվող հանրահավաքի մասին հայտարարությունից հետո համացանցը լցվեց կոչերով ու իրազեկումներով։ Իշխանական թևին սատարողները, այդ թվում նաև պաշտոնատար անձիկ, հորդորում էին քաղաքացիներին մասնակցել հանրահավաքին։ Սա վարչական ռեսուրսի չարաշահում է, թե պարզապես իրազեկում։ Վարչական ռեսուրսի կիրառումն այն է, երբ որ պաշտոնատար անձը օգտագործելով իր դիրքը ստիպում է աշխատակիցներին գնալ հանրահավաքի, այդպիսի բան չկա։ Ընդդիմադիր թևի ներկայացուցիչները այդ կարծիքը չեն կիսում, վարչական ռեսուրսի ակնհայտ չարաշահում կա։ Մարդիկ, ովքեր ընդդիմության մեջ են երկար տարիներ եւ այդ վարչական ռեսուրսը դատապարտում էին, իրենք իրենց բոլոր ունեցած հնարավորություններով վարչական ռեսուրս են կիրառում, հետո գիտեք ինչի համար են կիրառում։ Ցույցի բերելու համար։ Վերջին երկու օրերին անգամ առանց երկար բարակ որոնումների համացանցի հրապարակումներում բազմաթիվ նման կոչերի ու իրազեկումների կարելի է հանդիպել։ Անհեթեթություն է, այսպես արձագանքեց Շիրակի մարզպետ Հովանես Հարությունյանը, տարածված այն լուրերին ի պատասխան, որ ինքը խիստ հրահանգ է իջեցրել մարզպետարանի աշխատակազմին եւ նրա ենթակայության տակ գտնվող բոլոր միավորներին մեկ մարդու պես հանրահավաքին մասնակցելու։ Ինչպես կարող են աշխատակազմից աշխատակիցները բացակայել աշխատանքի։ Դες դա աշխատանքային օրենսգրքի չեն կարող դրա համար։ Բայց ինչի է քիզ դա հարցնում։ Որովհետև լուրեր կան, որ խիստ հրահանգ է իջեցվել։ Ովքեր են այդ լուրեր տարածողները։ Լրատվական կայքերը։ Աղբյուրն անհայտ։ Համացանցում նաև հերախոսադրույցներ հրապարակվեցին, որտեղ անհայտ անձը ներկայանալով քաղաքացիական պայմանագիր կուսակցության անդամ փորձում է ճշտել, թե օրինակ իջ միացնի փոխքաղաքապետ Արսեն Պետրոսյանը քանի անձ է ապահովելու։ Հիմնականում մարդկանց ասել եմ մեքենաներով, որ հետո չգիտեմ, ոզուպոշ չկցնեն, ասեն բանալի, վարչական ռեսուրս կիրառին, ավտոբուսներով լցին բերին զորով զուտ, ես բանի համար այդքան չեմ էլ խորաց այդ ավտոբուսների վրա։ Իսկ այդ խնդիրը լուծած է, այսինքն հիմա խնդիր չկա, բոլոր իրանց մեքենաներով կարանալու են գան։ Կոնկրետ տենց թիվ չեմ կարող ասեմ, ընենցավոր բոլորին հավաքելու եմ հիմնականում հրապարակ, շատերը ընենց գնալու են ուղղակի իրանց պասաժիրով, արդեն լիքը մնացածին ասեմ։ Իսկ վարելիքի խնդիր կարող է պետք է լուծվի, թե արդեն այդ լուծած է։ Չէ, որը տենց խնդիր լինի, բան կանենք։ Արսեն Պետրոսյանը չհերքեց, որ նման զանգ եղել է։ Մեսեջերում նկատեց, որևէ խնդիր իր ասացի մեջ չի տեսնում։ Եթե որևէ մեկն էլ փորձում աշխատալայում այդ հարցով իմ հետ զրուցել, ես պետք է խոսակցությունը փակեմ։ Այսինքն ճիշտ եմ հասկանում, ձեր աշխատակիցներին աշխատանքի ժամին թույլ չեք տալու, որ դուրս գան եւ գան մասնակցեն հավաքին։ Մենք ոչ մեկի ձեռքերը ոչ կապելու ենք։ Ոչ էլ ստիպելու ենք որ մասնակցեն։ Բայց աշխատանքից դուրս գալու համար պետք է ստանան, չէ՞, վերադասի թույլ տվությունը, ինքնակամ չեն կարող լքել։ Այո։ Եղել է մի քանի դեպք, որ մարդիկ փորձել են այդ թեմայով իմ հետ խոսել, ասել եմ, ոչ, աշխատանքային ժամին, աշխատավայրում ես քաղաքականությամբ չեմ զբաղվում։ Հեռախոսազանգերից մեկն էլ Շիրակի մարզի Մեղրաշեն համայնքի ղեկավարի հետ է արվել։ Մենք ամեն ինչ կապահովենք, մոտ 50 մարդ մեր կողմից կլինի։ Իսկ ընդհանուր դպրոցի տնօրեն բան մանկապարտեզի բոլորին տեղյակեք, բայց հետա մաքսիմում թիվը։ Մենք այսքան ջուղից չկապահովենք, բայց ուսանողներ, այստեղ Երևանում շինարարության վրայ աշխատող մարդիկ բաներ բոլորին կասենք նորից այդտեղից կգա։ Մեղրաշենի գյուղապետ Հունան Պետրոսյանը զանգերին չպատասխանեց, փոխարենը Facebook-յան էջում գրառում էր կատարել։ Հորդորում է բոլորին զերծ մնալ անհիմն հերյուրանքներին եւ մեղադրանքներին հավատալուց։ Համացանցում տեղ գտած կոչերի մեծ մասն էլ տարբեր մարզերում բնակիչներին հարմար ժամի եւ հարմար վայրում հավաքվելու եւ ավտոերթով մայրաքաղաք շարժվելուն էին վերաբերում։ Այն որ այդպիսիք կան, անհերքելի փաստ է, հարցն այստեղ այլ է. արդյոք դրանք պարունակում են վարչական ռեսուրսի չարաշահման տարեր։ Իրավապաշտպան Արթուր Սաքունցը պարզաբանում է, թե որ դեպքերում կարելի է համարել վարչական ռեսուրսի չարաշահում։ Իսկ ինչ այն ենթադրում վարչական ռեսուրսը։ Ինչ այն ենթադրում, ահա։ Դա պարտադրանք։ Այսինքն հրահանգ, հրաման, ենթակառուցների ղեկավարներին, որ ենթադրենք, այսին ժամին այսքան մարդ այստեղ լինի եւ պարտադիր պետք է լինեն եւ մեկ ներկա բացակայան կաններ։ Երկրորդ, եթե լինի այսպես, որ կոչ են անում մասնակցել եւ ենթադրենք ոչ մեկը չի գնում, այդ դրանից հետո եթե տեղի ունենա հետապնդումներ, թե ինչու չեք ներկայացել կամ ինչու չեք մասնակցել, այդ դրան նույնպես կլինի հետապնդում մարդկանց կամ ազատ կամքի դեմ ճնշում, որի նպատակն է
ուզում են մարդկանց պատվազելու մասնակցել։ Իրավապաշտպանը նկատում է պատասխանատվությունը ենթադրում նաև աշխատանքը հանրահավաքի համար լքելու փաստը։ Մարդպետ աշխատանքի ժամին իհարկե իրավունքի աշխատանքից դուրս գալու եւ գնա հավաքին մասնակցելու դա միանշանակ։ Եթե ասենք մարդպետարանի աշխատակիցներին իրենք ուզում են պահանջեն կամ հրահանգեն, որ բոլորը մի մարդու նման ենթադրենք, ասենք լոռու մարդես պետք է դուրս գան մարդպետարանի աշխատակիցները, ուրեմն ժամը դեռնովազն 4:30-ից պետք է դուրս գան, չէ՞, վերջնաշ որ 6:30-ից ունեն Երևան։ Դա իհարկե կլինի ուրեմն վարչական ռեսուրսի կիրառում աշխատակազմի նկատմամբ։ Եվ նաև աշխատանքի ժամին դու փաստեն քո պարտականությունը չկատարման փաստ։ Հիմա կտեսնենք թե հավաքի տեղում, ասենք թե ովքեր են գտնվում, եւ ես դրա նաև կարելի եզրակացություն կազմել։